Վարդենիսում սառնարանային տնտեսության բացում է։ Նոր գերժամանակակից տեխնոլոգիայով հագեցած մթերման կայանը պատրաստ է մեծաքանակ բերք ընդունել։ Ռիսկային այս գոտում ներդրում կատարած Գագիկ Ծառուկյանին դիմավորում են Հայաստանի տարբեր մարզերի հաջողակ գյուղատնտեսները, ինչպես նաև Արման Սանոսյանը, որին Գագիկ Ծառուկյանը երիտասարդների հետ հանդիպման ժամանակ հրավիրել էր Վարդենիս։ Ուրբաթ օրը գնալու եմ, եթե որից այ հենց դու։ Գնալու ենք, տես ինչ ենք արել, ինչ ներդրում ենք արել, որ անհնարին ոչինչ չկա։ Նայել ես արդեն, թե նոր ես եկել։ Ո՞նց է տպավորությունը։ Շատ լավ է։ Հնարավոր է, չէ՞, ամեն ինչ անել։ Միայն պետք է ցանկություն ու մնացածը սաղ լավ կլինի։ Շրջայցի ընթացքում Գագիկ Ծառուկյանը ծանոթանում է եվրոպական հոսքագծի աշխատանքին։ Գյուղմթերքը մինչև սպառողի սեղանին կհայտնվի, երկար գործընթացի միջով է անցնում։ Ընդունումից հետո տեսակավորվում ու փաթեթավորվում է։ Հոյով է բունկերն է, լիայով է թումա, դե զտում է, կալիբրովկա անում, մտնում է լվացարան, ելնում է պալիրովկա է անում ու էտում է զտման կայանում։ Ոչ թե մենակ Հայաստանում չկար էս բան, դաժե հարևան պետություններում էլ չկա, ոչ Ռուսաստանում, ոչ առաջին կազմակերպության։ Էս այսօրվա սերունդն է։ Մեր երկիրը տարածաշրջանում առաջինն է, որտեղ նման բարձր չափանիշներով հոսքագիծ է շահագործվում։ Իսկ սառնարանում արտադրանքը պահպանում է համային բոլոր հատկանիշները, որակը ու տեսքը։ Հիմա գազարը քանսով է վաճառվում օրինակ Հայաստանում։ Օրինակ, 4 օր ենք շուկա մտել, Այո։ մենք ներկրում ենք Իրանից եւ Ռուսաստանից, 250 դրամ է բիրիկի գինը, մանր վաճառքի, մենք այսօր 170-ով մեր տեղականը, զարկ պիտի տանք մեր տեղականը։ Համար առաջին ալ է։ Մրցակցություն չկա որակի, չկա։ Համի հարցով։ Չէ, չէ, չկա։ Դե մի նախապատրաստենք այս բանը, որ դրանից հետո մեր երկրին ապահովենք, մեր շուկային։ Ինքնաբավ, այո։ Դրանից հետո արտահանենք։ Միանշանակ։ Դրանից հետո կլումնիկա, սող, բրոկոլի, պեկինսկայա կապուստա, դա ամեն ինչ որ առաջարկվի, եթե դա արդյունավետ է, պահանջարկ կա, առաջինը մենք անենք եւ օրինակ ծառայենք, թող մյուսներն էլ կրկնակի շարունակեն։ Գագիկ Ծառուկյանը խոսելով գնորդի հարմարավետության մասին առաջարկում է փոփոխել փաթեթավորման չափաբաժինները։ Երևանի բնակչությունը, եղբայր ջան, կվարտիրա մնացող մարդը 25 կիլո չի անի, նա կանի 2 կիլո, 5 կիլո սարքենք, 2 կիլո, 5 կիլո լվացած։ Քաղաքում կտանի։ Մենք ձեզ հասկացանք, մենք ուրեմն առաջարկ անենք սուպերմարկետների ցանցերին, այո, մեր ապրանքը կալիբրով կարած լվացած 2 կիլո, 5 կիլո։ Մենք հնարավորություն ունենք 1 կիլոյից մինչև 25 կիլո փաթեթավորելու։ 25 հասկացա, անում եք 1 կիլո, 3 կիլո, 5 կիլո։ Անձամբ այց եմ կատարել Գերմանիա, Հոլանդիա, գնացել եմ, տնտեսությունները տեսել եմ, տեխնոլոգիաներին ծանոթացել ենք ու այսօր փառք Աստծո ունենք ինչը որ մենք պատկերացնում ենք։ Այսօր մեր սերնդի պարենային անվտանգության հարց ենք լուծում։ Կենտրոնացված համակարգով է լինելու ու ինքը մեզ տալու է հնարավորություն ավելի էներգախնայող լինի սառնարանի տնտեսությունը ու պլյուս ինքը կարողանալու է շատ ավելի լավ որակով պահպանի բերքը, ինչ որ մերսը պահպանելու են։ Այս տարի կարտոֆիլի ցանքատարածությունը Մուլտիագրովեյը որոշել է կրճատել, որպեսզի Վարդենիսի հողի մշակների գործը չտուժի։ Իսկ էլիտար սերմնացուները ֆերմերները շուկայականից մատչելի արժեքով իրացնելու հնարավորություն կունենան։ Այս հսկայական տարածքն էլ մթերման կայան կդառնա։ Այս տարի կարտոշկեն գանենք արանքից, ժողովուրդը սա կարտոշկա են ցանում, մենք միտքը Կարևորը մենք գյուղացուն պիտի չնեղացնենք։ Ինչ որ իրանք անում են, թող անեն։ Պակաս կա, մենք կանենք, բայց մենք թույլ չենք տա ուրիշ տեղից ներկրել։ Միանշանակ։ Մենք կանենք։ Մենք գնում ենք առաջ, իրանք մեր հետևից գալիս են։ Ուրեմն կարտոշկան թողում եք գյուղացիներին, դուք գազար եւ բազուկ։ 2022 թվականին հիմնված Մուլտիագրովեյ ընկերությունը տարեցտարի ընդլայնվում է ու զարգացնում տեխնոլոգիաները։ Սահմանամերձ բնակավայրում է աճում, մշակվում ու վերամշակվում գյուղմթերքը։ Որակյալ բերք ստանալու համար հողը ոռոգվում է կաթիլային համակարգով։ Պարարտացվում է վերջին սերնդի տեխնոլոգիայով։ Հիմնականում գազար, ճակնդեղ ու կարտոֆիլ են մշակում։ Այս սորտերը ոչ թե գլուխ են գովում, այլ շատ դժվարությամբ ենք էլի ներկրել Հայաստանում ու տարածում ենք մեր ոլորտի մենք պետք է ունենանք գյուղնախարարություն, որ գյուղնախարարությունը զբաղվի, գյուղացիներին անտեր չթողի, հողեր անմշակ չմնան, որ գյուղացին կարողանա արդյունավետ մշակի, մշակելուց արդյունք ստանա, իր տունը բարեկեցիկ պահի։ Վարդենիսի այս արտադրանքը անհամեմատ մատչելի է ու որակյալ։ Լայնածավալ ծրագրերում ներգրավված է նաև արտերկրից հրավիրված բարձր որակավորում ունեցող մասնագետ մեր հայրենակից Համլետ Հովսեփյանը։ Նա իր գիտելիքներն ու փորձը եկել է ներդնելու հայրենիքում։ Գյուղատնտեսական ոլորտը ուզում ենք զարգացնենք։ Մեր ցանկություն ունենք, ամենակարևորը, որ մեր ցանկությունների մեջքին կայնած է պարոն Ծառուկյանը, ինչ առաջարկով դիմում ենք, ինքը մեզ աջակցում է, լավ ուժեղ խոշոր ներդրումներ անում, ուզում ենք ընդլայնենք մոտ մի 500 հեկտար ստեղ, որ կարողանանք որպես մեր երկիրը լինի ինքնաբավ լինի, ոչ գազարի, ոչ բազուկի, դրսից որ ներմուծում չլինի։ В прошлом году меня пригласили. Անցած տարի են ինձ առաջին անգամ Հայաստան հրավիրել որպես խորհրդատու։ Այս տարի էլ ամեն ինչ կանենք, որ ավելի լավ արտադրանք ստանանք։ Կփորձենք նաև սոխ աճեցնել։ Օգտագործում ենք այն տեխնոլոգիաները, որոնք հատուկ են այս կլիմային։ Սառնարանային տնտեսության հզորությանը ծանոթանալու համար այստեղ են հեռու ու մոտ բնակավայրերի հաջողակ ֆերմերները, գյուղատնտեսությամբ հետաքրքրված անձինք։ Եկել են ծանոթանան նորարարությանն ու փորձի փոխանակում անեն։ Տարածաշրջանը սահմանամերձ է եւ պարոն Ծառուկյանը այս կառույցով, այս տիպի աշխատանքներով կանխում է արտագաղթը, բնակիչները տեսնելով, որ բնամթերքը որակյալ կարտոֆիլ ձեռք բերելով իրենց իսկ արտադրանքը ավելի շատ է լինում, ինչու չէ նաև մենք լսել ենք, որ եթե գյուղացին ցանկանա, կարող է եւ մթերել գյուղացուց բերքը, ընդհուպ նման կարգի հայտարարություններ են եղել։ Սառնարանային տնտեսություններով կարելի է բերքը պահել եւ վաճառել նորմալ ժամանակին, առանց որևէ խնդիր ունենալու։ Տեսնում ենք լուրջ ներդրում պարոն Ծառուկյանի կողմից շրջանի զարգացման, աշխատատեղի բացման լուրջ գործունեություն, որը իմ կարծիքով նորից կլինի շարունակական։ Իրոք տպավորությունները շատ-շատ մեծ էին, ես չէի պատկերացնում, որ այսպիսի ներդրումներ են կատարվում պարոն Ծառուկյանի կողմից։ Բոլոր համայնքներում է, ինձ թվում է, հնարավորություն կստեղծվի, որ նման արտադրամասեր կառուցվեն։ Մեր գյուղացիները չպետք է արհամարհված ապրեն։ Նման ներդրումներից հետո մեր գյուղացիներն կարելի ասել շունչ կքաշեն։ Այցը ավարտվում է հայկական բերք ու բարիքով սեղանի շուրջ։ Մաղթում են, որ տարին բերի լինի։ Գագիկ Ծառուկյանը ամփոփելով տպավորություններն ասում է, ամուր կանգնած է հողի մշակի կողքին, երկիրը պահողը, ժողովրդին կերակրողը գյուղատնտեսությունն է։ Տպավորությունը շատ բարձր է, ոչ թե ուզում եմ գովեստի խոսքեր ասել, մա հիացած եմ տեսնելով, կազմակերպելով, ստեղծելով, որ իմ երկու գործընկերները, որոնց ես հավատալով ներդրում եմ կատարել, մի բան էլ ավել կատարել են։ Սա պետք է լինի ընդհանուր հանրապետությունով մեկ։ Մենք ունենք 470 հազար հեկտար հող, մշակում ենք 140 150-ը, այլ եղածը պետք է մշակենք։ Գյուղատնտեսությունը մեր երկրի անվտանգության համար, սահման պահելու եւ ժողովրդին կերակրելու խնդիրն է։ Ոչ թե այսօր գները պետք է բարձրանա, պետք է համատեղ կարգով մրցակցություն լինի, որ ժողովուրդն էլ ընտրելու բան ունենա։ Սառնարաններ դրեք, հող մշակեք, կազմակերպեք։ Այսօր աշխարհում մեկ պահանջարկ արաբական երկիր է, օրեկան 2000 տոննա պտուղ բանջարեղեն է ընդունում։ Մենք կարող ենք կողքն ենք, ստեղծենք, մինչև հոկտեմբեր ընդունենք, հոկտեմբերից մինչև մայիս, հունիս արտահանենք, որ կրկնակի եռակի փող կաշխատեն։ Այսօր ցանկացած մարդ գումարը դնում այնտեղ, որ շահույթ ստանա, ոչ թե վարկ վերցնի, գումար դնի ու մինուս գնա։ Այնքան հիացած եմ, որ երկուսը իրար հետ քննարկելով, իրենց գյուղատնտեսությունը գյուղացիներին նեղություն չտալով, որ գյուղացիները սովորեն կարտոշկայի, որ իրանք դա հետ կանգնեն, այլ մտածեն բրոկլի, բազուկ, կաղամ, գազար, ձեր ցավը տանեմ, հալալա ձեզ, ապրեք։ Մարդը պետք է միշտ իր կողքինի մասին մտածի։ Մենք այսօր այն մարդն ենք, ամեն ինչ ունենք, բայց ուզում ենք լավ բան անենք։ Անենք, որ ժողովուրդն էլ գնա, այդ ժողովուրդն էլ կարողանա ապրի, որ գյուղից չթողի գնա։ Գյուղը քանդվում է, պետք է քայլեր կատարվի, գյուղատնտեսության նախարարություն լինի, որ մարդիկ կարողանան իրենց տունը բարեկեցիկ պահեն, իմանալով գյուղում մնալով, գոնե կարող են օգտվեն, շահույթ ստանան, գյուղ պահողը, սահման պահողը գյուղացին առաջնային։ Ոնց որ մարդը ընտանիք ունի 8-10 անդամ, Չի կարա մեկին լավ նայի, մեկին վատ նայի։ Նույնն էլ պետությունն է, պետք է լիարժեք նայի իր ոլորտներին, հավասարաչափ բաժանում կատարի, հնարավորություն տա, որ կարողանան ապրեն, երջանիկ լինեն։ Մարդը եթե իր գլուխը չի կախում իր կնոջ առաջ, իր թոռի առաջ, նա երջանիկ ապրում է, աշխատող ժողովուրդ ենք։ Շատ հաճելի էր, շնորհակալություն, ստեցություն, ձեզ ցավը տա, մինչև նոր հանդիպում։ Երբ հրավիրեք, գալու եմ, ասեմ, իմացեք։ Իզաբելա Հովհաննիսյան, Սիմիկ Մայիլյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։